Հարցեր չկա, թույլ տվեք մենք մոտենանք այնտեղ, փորձենք Ժողովը օրենսդրական մարմին է։ Հիմա այսօրվա օրենսդրությունը թույլ է տվել այս տեսակ վիճակ, որ սովորական քաղաքացիները, կոնկրետ ես օրինակ թոշակառու եմ, թոշակառուի քարտից 5 միլիոն գողացվել է։ Հիմա իմ իրավունքները ոնց կարելի է պաշտպանել։ Դա օրենսդրական բան է, այդ 5 միլիոն, 5 միլիոն, ուրեմն վարկ է ձևակերպվել ու իսկույն եւ այդ քաշվել է։ Հիմա օրենսդրությունը իդենտիֆիկացիան չի ուժեղաց, պիտի բավարար չի այդ իդենտիֆիկացիան, որ այդ զեղծարարը կարողացել է այդ բանը անի։ Ոնց է եղել ձեր մասնավոր դեպքի, ասեք, ոնց է եղել, SMS է եկել, դե, կոդ եք հավաքել, դե, ինչ է եղել, ոնց եք իմացել։ Ոնց եմ իմացել, որ ինչ որ լիստ ԱՄ-ում ինչ որ մի հատ ստից բան պիտի վաճառենք 2400 դրամով։ Պատկերացնում եք, հետո ուրեմն մեզ եկել է մի հատ լինք, այդ լինքով, որ ուրեմն պետքա մտնես, դու պետքա, հա, առաքումը տեղի ունենա, ուրեմն որպեսզի իրանք կարողանան ինձ վճարեն այդ գրքի համար, որտեղ այդ գիրքը այլևս դասագիրքը պետք չէր, մի տունը տեղ է զբաղացնում, ասենք մեկին ինչ որ մի բանի պետք կլինի, էլի։ Հիմա հետո եկավ Ինեկո բանկի պատուհանը, Ինեկո բանկի պատուհանը, այսինքն ես իմ տվյալը երրորդ անձանց չեմ տվել։ Ոչ մի երրորդ անձ, տվել եմ Ինեկո բանկին։ Ինեկո բանկի մեջ ոնց որ թույլատրել են, որպեսզի այդ մարդը իբր թե պիտի փոխանցում անի։ Ու այտենց 5 միլիոն քաշել տարել են։ Այսինքն, օրինակի համար 5 միլիոն կար, թե Չէ, վարկ են ձևակերպել։ Վարկ են ձևակերպել, տարել են։ Վարկ են ձևակերպել, տարել են։ Իմ ձեռքը ոչ փող ա եղել, ոչ բան ա եղել, ոչ մի բան չի տեսել, ոչ մի բան։ Ընդ որում, դա արվել է լատվիական IP հասցեից։ Ընդ որում, այդ ժամանակ ես լոգին եղած եմ եղել Երևանում եղած ժամանակ։ Դրանից միանգամից հետո ես գնացել եմ ոստիկանություն։ Այսինքն, անհնար է, որ ես, գիտես ինչ, միաժամանակ համ ստեղ ելնեմ, համ Լատվիայում ելնեմ։ Ուրեմն այդ դա մի հատ հասարակ մի հատ ծրագիր էր, որ պետքա բանկը իսկույն եւ այդ իդենտիֆիկացնել, բայց օրենսդրությունը դա չի պարտադրել։ Ուրեմն օրենսդրական բանկից, որ դուք վարկ ունեք։ Ես տեսա, որտեղ բաց էր իմ մոտ բանը, այդ Ինեկո բանկի բանը։ Մեկ էլ տեսնեմ այնտեղ վարկ ա ձևակերպել ու փողերը քաշում են, հա, քաշում են փողերը, քաշում են։ Հասկանում եք, դա անհնար կլիներ, եթե այդ իդենտիֆիկացիան նորմալ արվեր։ Խաբվել եմ ես, որ դա եղել է Ինեկո բանկի պատուհանը։ Ուրեմն Ինեկո բանկը պետք է ինքը կարողանա անենց իդենտիֆիկացնի իր շահառուներին, այսպես ասած, որ այտենց բան տեղի չունենա, բայց դա տեղի է ունեցել։ Դա տեղի է ունեցել, բացառվում էր, որ դա տեղի ունենար օրինակի համար Ամերիկայում, որովհետև բանկը ինքն է տեր կանգնում այդ տեսակ զեղծարարություններին։ Հիմա այստեղ ասում են, չէ, դու էլ վճարի, եթե բանկը տուժող ճանաչվի։ Ուրեմն բանկը տուժող ճանաչվելու պարագայում բանկը կսկսի մտածել ոնց անեմ ես, որ ուրեմն այտենց բան տեղի չունենա։ Այսինքն այդ իդենտիֆիկացիան արվի, անենց որ մի հատ զանգ տային, թեկուզ մի կես ժամ, մի ժամ ժամանակ տարվեր մինչև այդ փողերը փախցնելը ձևակերպելուց, որտեւ ես իսկույն եւ այդ զանգ եմ տվել բանկ, տեսա որ սենց բան ա տեղի ունենում, բայց ոչ մի բան չես կարող անես։ Հիմա ինչ եք անում դուք այդ վարկը մարում եք։ Հիմա չէ, վարկը ես չեմ մարում, ուրեմն 2 տարով հետաձգվել է հաշտարարի միջոցով իմ բանկի լուծումը, բայց մեկը իմ ձեռքը երբեք փող չի եղել, ես ինչի պետքա վճարեմ ինչ-որ մի բան, որը որ ես չեմ վճարել, էլ 5 միլիոն, ամսական 140 հազար դրամ ես պետքա վճարեի օրինակի համար։ Ոչ մի կոպեկ չեք վճարել։ Չէ, ոչ մի բան չեմ վճարել։ Ինչի պետք է ես վճարեմ մի բանի համար, որը որ բանկը չի կարողացել պահպանի։ Շնորհակալ։